And the basis of your relationship with me is not your obedience. The basis of your relationship with me is my covenant faithfulness. You forfeit blessing because of your disobedience. But you will never forfeit your relationship with God. Բայց դու կարող ես կորցնել օրհնություն քո անհնազանդության պատճառով, բայց քո անհնազանդության պատճառով երբեք չես կարող կորցնել քո հարաբերությունը Աստծո հետ։ Now, for lack of time, watch how this lays out. He says, I'm going to make my mighty power known. In verses 9 through 12, it tells us how God made his mighty power known. Then, verse 13, watch this. But they soon forgot what he had done. They arrived in the desert, and what did they do? They gave in to their craving, and they put God to the test. So God gave them what they asked for. He sent a wasting disease among them. God said, I told you that if you just obey me, you'll experience blessing. But you insist on being disobedient. So guess what? You're going to experience hardship, difficulties. You're going to experience pain and suffering. But keep going. They then arrive in the camp. They grow envious of Moses. The earth opens up and swallows David. Fire blazed among the followers. Flame consumes all the wicked people. And they arrive in Horeb, verse 19. They make an idol. They exchange the glory of God for the glory of an idol. They forget God again. So he says, I'm going to have to destroy you. But Moses intervenes. And he stands in the breach to keep his wrath from consuming his people. And they did not, verse 24. They simply did not believe his promise. They grumble in their tents. He made them fall in the desert. His descendants fall among the nations. Verse 28, they yoked themselves to the Baal of Peor. A plague breaks out. Thousands of people are destroyed. Do you see what the psalmist is doing? One episode after another. Of obedience or disobedience. And what is God's response? Verse 40 tells us. The Lord was angry with his people. He abhorred his inheritance. He was disgusted with it. He handed them over to the nation, and their foes over them. But I want you to notice how this chapter ends. And we're told in verse 44. The psalmist he's painted this incredibly disturbing picture of the nation.
Սարոսերկուն այս ազգերի շատ ոչ մտահոգեցուցիչ պատկեր ներկայացնում։ Ձախողում։ And in verse 44, Եվ 44-ում we're told that he took note of their distress when he heard their cry. Սակայն նա նայեց նրանց նեղությանը, երբ նրանց աղաղակը լսեց։ For their sake, ու նրանց համար remembered his covenant. իր ուխտը հիշեց։ And out of his great love he relented. And he caused them to be pitied. Եվ իր մեծ ողորմության համար զղջաց։ Եվ անոնց բոլոր գերեվարներուն առջև գթություն գտնել տվավ անոնց։ There's this storyline that keeps repeating itself in the Old Testament. Ինքը դակարանում այս պատմագրությունը կա, որը անդադար իբրևցի կրկնվում է ու կրկնվում է։ God reminds his people Աստված հիշեցնում է ժողովրդին թե իրենք ով են։ He challenges them and Նա calls նրանց them to մարտահրավեր է obedience հետում, որ հնազանդ լինեն, so that they might experience որ blessing. մեզի օժտված լինեն։ They persist in their Նրանք disobedience շարունակաբար and they suffer անհնազանդ են because of լինում, their որի արդյունքում disobedience. տառապում են ու տառապում։ And God in his Եվ faithfulness Աստված իր հավատարմությամբ ու always ողորմությամբ comes through միշտ նորից հասնում է իր reminding ժողովրդին, them հիշեցնելով of իրենց his covenant. իր ուխտի մասին, faithfulness. հավատարմության մասին։ And when we get to the end of the Ու Old երբ Testament, մենք հասնում ենք Հին Կտակարանի ավարտին, the conclusion that we come to այն ամփոփումը, որը մենք հասնում ենք, is that this is not a story of triumph. այն է, որ սա ծնծության հաղթանակի մի This is պատմություն not a չէ։ story of joy and happiness and happy clappy Սա stuff. ուրախության ծափծափ տրմինների պատմություն չէ։ It's a story where the people of God have been Սա an պատմություն է, absolute որտեղ Աստծո ժողովուրդը բացարձակապես total failure. ամբողջովին ձախողվել է։ The Old Testament is a story Հին Կտակարանը մի պատմություն է of failure. ձախողությունների մասին։ Because what God is doing in the Old Testament Ինչ է Աստված անում Հին Կտակարանում։ is he's making a point through this story Այս պատմությունը պատմելով ասելիք ունի, that the reason why you are a failure, որ պատճառը, որ դու ձախողվում ես, you cannot do the job that I've asked you to do դու չես կարող անել այն գործը, որ ես քեզ ասում եմ, because the job is going to have to be done for you. քանի որ այդ գործը պետք է արվի քեզ համար։ This will prepare us for the opening of the New Testament. Սա պատրաստում է մեզ նոր Կտակարանի համար։ Amen. Amen. Let's pray. Your faithfulness, O God, and your righteousness are the foundation of your throne. Քո հավատարմությունը, ով Տեր, եւ քո ողորմությունը, քո գահի հիմքերն են եւ քո սերը։ Great is thy faithfulness, O God. Մեծ է քո ողորմությունը, ով Տեր։ Your mercies are new to us every single morning. Քո հավատարմությունը ամեն օր նորովի է մեզ համար։ As we rehearse the story of God's people, Մինչ մենք Աստծո ժողովրդի պատմությունն ենք we նայում, can't help but see ourselves in their story. ինքներս մեզ ենք տեսնում այդ պատմության We մեջ։ pray that you would be merciful Աղոթում to ենք, us, որ ողորմած լինես մեր even as համար։ we've been disobedient and Թեև forfeited անհնազանդ ենք եղել, the manifold blessings that you եւ այն promised to give to բազմապատիկ, us. բազմաբազում օրհնությունները, որ տվել ես մեզ կորցրել ենք մենք, ողորմիր մեզ։ Grant, O God, that we, your people, would live in Որ faithfulness մենք քո ժողովուրդը and walk in հավատարմությամբ obedience to your commands, եւ հնազանդությամբ ապրենք քո so that we might նվիրատներին, experience your որ մենք blessings, կարողանանք ունենալ փորձառել քո and օրհնությունները, that we might be equipped and prepared to be a blessing որ to those զինված around us, լինենք ուրիշների համար օրհնություն հանդիսանալու, so that all the որ nations and all the բոլոր peoples of the ազգերը ու world will come աշխարհի into the ժողովուրդները knowledge գան
of the glory of God. ու Աստծո փառքը տեսնեն։ And the glory of God would cover the face of Աստծո the earth փառքը պատի ամբողջ երկրի երեսին։ as the waters cover the sea. Այնպես ինչպես ջրերն են We ծածկում pray, O God, in your powerful name. աղոթում ենք քո զորով։ Եկեք ծափարդեմ շնորհակալություն Աստծո շոփը գարջանային մեջ մեզ դառնում է ծննդոցի ստեղծագործության ամենախորը դերերը եւ քալիս ենք պատրաստում է նոր եկեցին, նոր ուխտին, հին ուխտը, նոր ուխտին, from old covenant to new opening us a door for new covenant. Yes, so much afternoon here for the covenant, correct? In the community. Պատրաստին մեր չորս հասախոսությունները համայնքային կյանքի մասին, այս ենք ուխտը, օրենքը եւ ծոմը շնորհքի ժամանակ արած եւ վերջո ամբողջական Աստծո հաջողությունը վերջավորության։ Ովքեր օրհնվում են այս խորը դասավանդությունները։ These are all blessed. Pastor. Ովքեր օրհնվում են, let's see the hands. These are all the blessed people that they are benefiting from what teaching us like. Աստծո փառք գալիս, ամեն։ Անապրեշ շարունակը բոլորը գեցնամավոր ընդունեցին, մարդահարաբերը եւ եկան։ Եվ ես խորհուրդ եմ տալիս, քերանց անկեցի մեր ավետարաչական գերակցության մարդկանց, ասես եղբայրը գործունեություն է կարել, ուրիշ մարդ ունիք զանգեցեք, հովիվներ եթե կան, թող կան, ասի, ես 27 դարվա մեջ հոս եմ։ Ով որ 5 տակարանի մեջ է հրավիրեք։ Պարտաբետական ացավեկում եք։ Ես 27 տարի Հայաստանում եմ, գլուխ եմ կողմ, բարձրացայնում եմ, այսպեսի խորը ճշմարտաբար եւ իրականացնող ամեն եկեցիներին ուսուցումներ ունեն, ասոփակին դարից ամեն եկեցին համար, բայց այսպես ընդհանրական, գառուցողական խորը երեք աղջիկից Կարոլին է ասում Ամերիկա, որ բաբա ինչ է կանում, how are the guests, ասան աղջիկից, որ ասված է ֆոլոր է գնում, ասվածապանական ճեպարան, ասի ինչ որ սովորում ես, ֆոլորում մի չի սովորես։ Ասվածապանական դեպրով շատ լավ ճեպարան է ֆոլորը, բանջուն է, բայց այստեղ մասնակիտացված ուսումը է գնում։ Ես բանը որպես ասվածապան եմ խոսում։ Ես ես բանը ուշտեղ չեք կգնա, ոչ ցելեգեջրու մեջ, ոչ ջեմարաններու մեջ, ոչ չինում, եսի աշխարհի հայտնի դեպքերից է բապերին, որոնք մասնակիտացող հովիվներու եւ առաջնորդներու պատրաստում են, որ եկեղեցի որ կործում է այսօր, կործած եկեղեցի մեջ ինչ թերություն է, հովիվները ինչ պետք է նույնիսկ ադեքսով։ Ամեն։ Անակ որ ես Աստծո փառք եմ, այս որ եկեղեցին ազատակրմի, ազատ որ իրենց քրիստիան ուր որ գա կործած։ Ես անձամբ շատ ուրախ եմ, անորոշ քիչ զգացված եմ, որ Աստված դրժում են։ Անակ որ Աստված օրեցես մեկ ժամ ժամանակ ունի քիվան ջաշի, մեկ ժամ հանգստանալ եւ բոլոր ջաշերը ներս կարծակալսեն։ Աստված է դեպի